Ինչպես եք։ Ուրեմն այսօր շաբաթ առավոտ ժամը 7:27։ Ես պատրաստվում եմ գնամ մարզասրահ, ինչպես ասել էի։ Այնտեղ չգիտեմ կարամ նկարեմ, չեմ կարամ, մի խոսքով։ Եթե ստացվի, կխնդրեմ Ռոսին նկարի։ Մի քիչ։ Ոնց, տեսնենք։ Ընդամենը մի ժամով եմ գնում, հետո գալու եմ, պատրաստվում դուրս գամ, գնամ արհեստանոց Պետոյի մոտ, այնտեղից էլ գնանք ֆիզիոթերապիայի։ Հաջողություն ինձ մաղթեք։ Ես տանն եմ ու սրանք չեն թողում անցնենք։ Հələ էն կողմ, ավեր։ Ես ոտքերից են հավաքվում ու չեն թողում անցնենք։ Չի։ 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 Պուտուրնիր։ Հա, պուտուրնիր։ Դու էլ ես ուզում, մաման էլ ա ուզում։ Ավեր։ Ավեր։ Վիճակները։ Սենց չգիտես։ Վիճակները։ Վիճակները, հələ։ Թողեք։ Հետևից ես գալիս եմ։ Վիտեղից։ Էս բանը, տունիկը բան են արել, քրքրել են լրիվ։ Քրքրել են լրիվ։ Շունիկների հոտը գալիս է։ Տոնն եմ։ Լավ անցավ, ոչինչ։ Դուրս եկավ։ Բարձրացել եմ երկու րոպե նստեմ, կոֆե խմեմ, հələ սրա վիճակը։ Երես առած։ Ո՞վ ա երես տվել։ Անին։ Իհարկե։ Դրա համար էս վիճակին ա։ Տենց ես, ուրեմն, հեսա երկու րոպե նստեմ, փոխվեմ, այսօր տենց շատ չեմ քրտնել, ճիշտ ասած։ Ուղղակի մենակ ձգումների վարժություններ էր տենց, մենակ դեմքս ա մի քիչ քրտնել, բայց հեսա գնամ մի հատ լվացվեմ, նորից բան եմ, կրեմ եմ քսել խոնավացնող բան, մաքրեմ, նորից քսեմ։ Հետո պոչը, աղջի պոչը տեն կողմ տար։ Եվ բարի լուրը այն պահով, որ ահագին վաճառել եմ, բռիլոկներիցս տենց պակասել էր։ Էյ, էս իմն ա։ Պակասել էր ու բանը։ Ահագին վաճառել եմ այսօր երևի վեց հատ, վեց հատ վաճառել եմ։ Երկուշաբթի օրը երկու հատի գումար են ինձ տալու։ Եվ երկուշաբթի օրը որ գնամ, եթե գնամ, բանը, հետս կտանեմ մի քանի հատ։ Ճուտիկներս վաճառվել էին, էլ որը մի հատ կրիա ունեմ, այդ կրիան կտանեմ, այսօր վերցրեցին։ Ռոսիի աղջիկը մորաքույրը իրա համար առավ։ Այդ Ռոսիի քրոջ ծնունդն էր, բայց իրան, բանը, առնել տվեց, երկու հատ, մի հատ փիսիկ էր ընտրել, մի հատ էլ կրիան էր ընտրել, ու տենց խեղճը իրա ծնունդի օրով ուրիշին նվեր։ Չնայած ինքն էլ իրա համար երկու հատ վերցրեց, մի հատ ութ հոտնուկ վերցրեց, մի հատ էլ ճուտիկը վերցրեց։ Այսօր Ռոսին մի հատ էլ էն ախոլոտեն ա վերցրել, մեքսիկական այդ ձուկը, պետք է գործեմ։ Դրան շատ են հավանում։ Ու նաև բանը, անունը ի՞նչ ա, Հա, մի հատ կետ, վարդագույն երանգի կետ։ Տենց։ Հիմա մի քանի հատ հետս տանեմ։ Ուրախացել եմ։ Անցած երեկ ուրեմն երկու հատ էի վաճառել, երեկ չէ, առաջ օրը, երեկ չեմ գնացել։ Ու այսօր վեց հատ։ Պես ասում, որ իմ համբերությունն ա փորձում։ Լա։ Չես խելոք մնում, աղջի։ Գորտիկներս են պուճուրի գորտերս չի ծախվել, բայց մի հատ մեծ գորտը ծախվել է, սպասեք ցույց տամ։ Պատկերացնում եք, ես այսօրվա դրությամբ այն բանը չեմ, վլոգս չեմ մոնտաժել, հրապարակել։ Հա, էս մի հատ էս կրիայից այսօր վաճառվեց, այդ, որ ասում եմ, Ռոսի աղջիկը վերցրեց, էսի մի հատ բան կպցնեմ և տանեմ, նաև գորտիկներից, էս, սենց մի հատ գորտիկ, էս էլ տանեմ, բրիլոկ էլի կպցնեմ, տանեմ, և էլ ինչ, հենց մի քանի բան կտանեմ, փիսիկներից տանեմ, այստեղ պոչը դեռ չեմ կտրել, պետք է բան առնեմ, զաժիգալկա, ոնց են ասում հայերեն, կրակայրիչ, որ այստեղ կտրեմ, հալեցնեմ, հանկարծ չքանդվի, էլի, որ երկու երանգի եմ սարքել, տենց, սենց մնա։ Տենց, տենամ էլ ինչ եմ տանում, Ռոսին ասել եմ, որ ուզում ես բերեմ, թեթևացել էր, էս էլ։ Էս կանաչ երանգից ունեմ։ Էսքան ա շագանակագույն երանգս, մեկ էլ եմ պուճուր ընդեղ վերևում։ Երկու հատ դուրս կգա։ Մեկ էլ էխոլոտ է գործեմ։ Ուզում եմ մի հատ բան առնեմ, մուգ մանշակագույն, որ համ մանշակագույն գործեմ, համ վարդագույն երանգ։ Կամ էլ կարամ մի հատ սրանով, չնայած ուզում եմ այդ բառ տարբերությունը լինի, մեքսիկացիները տենց պաստելային երանգներ չեն սիրում, սիրում են վառ, վարդագույն, մանշակագույն, որ սենց վառ գույներ են սիրում իրանք։ Տենց մի հատ կոմանեմ։ Օխայ։ Տենց։ Մի բան էլ ասեմ, ուրեմն ամսի 26-ին էս մարզիչի ծնունդն է, բայց շուտ են նշելու ծնունդը ու ինձ էլ են հարցրել, արդյոք գնալու եմ, չեմ գնալու, ուզում են այդ բանի տանը, ով տորտիա են սարքում, հա, իրանց տանը հենց բանին կպած է, մարզասրահին կպած է, համարյա տենց մի քանի քայլի վրա է, այդտեղ ծնունդ կազմակերպեն, խորոված սարքեն, հա, տենց։ Ու դե ուզում են իմանան, քանի հոգի ա գնալու, որ հասկանան ինչքան գումար են հավաքում, ով ինչքան պետք ա վճարի, մի խոսքով։ Բայց ես նաև ուզում եմ իմ կողմից նվեր անեմ, ուզում եմ տենց, չգիտեմ արդյոք կհասցնեմ, ուզում եմ պուճուրիկ տիկնիկ գործեմ, սենց պուճուրիկ Ռոսին ու իրա հետ սենց բան, տենց այդ գանտել բան, տենց ուզում եմ գործեմ, նվիրեմ, տենամ, կհասցնեմ, եթե չհասցնեմ, եւ որ հանգստի գնա գա, այն ժամանակ կտամ։ Այսօր ամսի 15-ն է, ամսի 21-ին են նշել։ Հիմա մտածում եմ մի 5 օրում, 4-5 օրում չեմ հասցնի գործեմ, քան ինձ թվում է կհասցնեմ, պուճուրիկ եմ ուզում գործեմ սենց, պուճուր հեշտ ինչ որ սենց արագի մեջ մոտավորապես մի բան տենանք։ Մի հատ նկար ընտրեմ իրա հագուստի գույներով, իրա պրիչոսկայով, որ անում ա, Ու տենց սենց մտածում եմ, բան է, տենց շտանգան ձեռին, սենց դիմացը պահած, կամ էլ սենց բարձր պահած, տենանք։ Երևի բարձր պահած ավելի սենց հավես կլինի, չէ՞։ Բայց տենեմ ոնց եմ տենց անում, որ երևի մեջը պետք է այդ բաներից դնեմ, նավթուլ դնեմ, որ սենց բարձր ձեռները մնա։ Հավես։ Վլոգը, այս վլոգը միելի մասին է։ Միել։ Լրիվ իրա համար եմ, գիտեք, արել, որ ինքը հանգիստ սենց պառկի, քնի, տեղավորվի, պատռի, ճանկռի, ոնց ուզենա անի։ Իրա ձեռին է, ինչ ուզենա կանի։ Շո, ես դուրս եմ գալի, ժողովուրդ։ Գնում եմ Պետոյի մոտ, այնտեղից էլ գնանք բանը։ Այսօր ուրեմն ես մակիաժ եմ արել, դաժե ասենց շոր բաներ եմ քսել, ծափարեք ինձ, շրթներկ եմ քսել։ Բա ինձ շատ խիստ չդատեք, դիմահարդարներ ջան, ես լրիվ հեռու եմ մակիաժ անելուց, բայց ինչ-որ սենց բաներ արել եմ։ Okay, հազարից մի անգամ եմ սենց տուն դուրս, տանից դուրս գալիս, սենց բան անեմ էլի, սենց ինձ մի քիչ կարգի հրավիրեմ էլի, գոնե։ Գնաց լուսանջատեմ։ Всё, խելոք կմնաս, չծեծես ոչ մեկի, հա՞։ Չծեծես ոչ մեկի, չծեծես։ Գնաց։ Տերևների մոտ։ Всё, իջա։ Պետք է Ալիսիայի մոտ մտնեմ։ Ասա։ Այս Նիսանն ա։ Սենց անցնում եմ փողոցով։ Հեսա Բետոյին ենք հանդիպում։ Ավտո եմ ուզում։ Նիսան շատ ա դուրս գալի այս ջիպերը։ Պետ։ Սուրա։ ¿Está adentro? Միլկա։ No saludes. Pero no soy gringa. Está muy linda, hermosa, como siempre, ¿verdad? Claro. Всё. Սպասում ենք տաքսի, տալս տաքսի ա կանչել, այստեղով ինչքան էլ որ շատ մեծ փողոց ա, բանուկ փողոց ա, տաքսի չի անցնում։ Տենց, մեր հայերն էին եղել, այստեղ հիմա տաքսիները շարված էին ամեն անկյունում։ Տենց, հիմա տաքսի են կանչել, որ հուսով ենք շուտ կգան, էլի։ Այ որ 20 րոպե ունենք հազիվ։ ¿Y dónde está Risk? ¿Dónde trabaja? ¿Por allá? Ճանապարհով ենք անցնում, ոնց որ մի ծերից մյուսն ենք գնում, մեր տան մոտերով։ Սի կաթոլիկ եկեղեցի, հա։ Այս էս Դել Սոլն ա, որ գալիս է։ Էս էս մեր փողոցն ա, բայց գնում ենք կենտրոն։ Այս խանութը։ Չի նոր են բացել։ Պռոբկա է խցանում։ Սի մեր հրապարակն ա։ Սա որ կամուրջի մեջով գնանք, այդ կամուրջը կոչվում է զույգ կամուրջ։ Երկվորյակ, ավելի ճիշտ։ Երկվորյակ կամուրջ, էսի դաշտն ա, ֆուտբոլի դաշտն ա։ Կամուրջ։ Էսի մեր քաղաքի գետն ա, Լեռնա գետն ա։ Տենց։ Ուրեմն մենք եկել ենք, հասել ենք, ոայ, գլխս ֆռաց։ Որ մեքենայի մեջ գրում եմ հեռախոսով բան, տենց, գլխապտույտ ա մոտս սկսում։ Նոր իջանք տաքսուց, բռնված։ Մարիե, օքեյ, հասել ենք, ուրեմն ինքը ասել է ժամը 1-ին։ Նոր մի քիչ առաջ, որ դուրս ենք գալի, Բետոն գրեց, 1-ին ձեր մոտ բանի եմ տենց, հանդիպենք, թե բա 1:30 ա գրած, բայց դե մենք այդ տաքսին արդեն պատվիրել էր տալս ճամփին էր, հիմա Հիմա այստեղ էլ մի քանի րոպե, 25 րոպե ավել սենց մեխի գլուխ սպասենք այս շոգին։ Չնայած ստվերի տակ ենք, բայց դե մեկ ա։ Կոմիստ է։ Taquitos, da? Բետոն տակոյ ա գրել, ես երեկ տնական պիցցա էի սարքել, սենց տան եղածը քերել էի։ Պանիր կար, որ չփչանա, բան տենց, պիցցա էի սարքել, տոմատ ու պանիր, սենց ավելի շատ, ու հաց, լավ, սենց որ ֆոտո կդնեմ, այստեղ չեմ նկարել, ուղղակի սենց սարքել եմ։ Երկու փոքր կտոր դա եմ կերել, կոֆե եմ խմել ու վերջ։ Բետոն տակոս ա կերել, շոգեխաշված տակո։ Muy bien, me subo a la máquina. Y ahí me quedo, ¿ok? Súbete, súbete, súbete. Bien derechito. Suavecito, empezamos a caminar. Suave, ok. Suave. Suave, bien derechito. Derecho. Sí, suave. Suave. Apoyamos talón y luego punta. Es decir, Sí. Talón, eso. Nosotros tenemos una, pero este no es testigo automático. Յագո։ Pues si quieres yo voy rápido. Ես մենակ եմ մտել խանութ։ Այստեղ մի քիչ պաստա ունենք։ Կարամ սրանից վերցնեմ։ Եվ ինչ-որ կողմով լավ ա, ինչ-որ կողմով վատ ա։ Վատ ա նրա համար, որ Բետոնը կողքից չի քննարկելու համար իրար հետ։ Լավ ա նրանով, որ վերցնում ես ինչ որ պետք է, կողքից սենց խեթ-խեթ նայող չկա։ Այստեղ մակարոնի, այստեղ մակարոն։ Ինձ հեչ չկա։ Всё, գնացինք այստեղից, գնում ենք ուր։ Այնտեղ պետք է մի հատ էլ հետ գնամ։ Էս Բետոյին 1000 անգամ զանգել եմ, չի տենում հեռախոսը, այսինքն ինքը հեռախոսի զանգերին չի պատասխանում, քանի որ մեկ-մեկ տենց անկոպ զանգում են, բայց դե էլի մարդ ես, մի հատ նայ, կարող է կնիկը տա քեզ զանգում։ Ոյ։ Մտածում եմ, բանը, Buenas tardes, estimados clientes. Esta su tienda Bodega Aurrera Salamanca siempre busca darles los mejores precios al mejor precio, por lo cual le pedimos de la manera más atenta. Okay, մենք տանն ենք, հոգնած, ջարդված, բեզարած, աննոր, սենց ամեն ձև կարող եք պատկերացնել։ Եվ առևտուր ենք արել Աուրերայից, եկեք ցույց տանք։ Հենց խառը խշտիկ լցրել ենք, M, M բոլորի M։ Այստեղ սենց նայեք, տորթ եմ վերցրել, ոնց որ սենց կտորներ լցնում են, tres leches ա, շոկոլադի ու մի տեսակ սենց ուզում էի հեսա որ կոֆե դնեմ։ Se me olvidó café, կապուչինո, bueno, սա եմ վերցրել, կոֆեն կապուչինոս մոռացել եմ։ Սա դες դնեմ սառնարան, կամ լավ պես է գտնեմ։ Էսենց բաներ եմ վերցրել, առողջ սալիկներ, տենանք ոնց է ինքը, մեկ-մեկ ընդհանրապես ախորժակ չեմ ունենում ու ինչ-որ ուզում ես ինչ-որ մի բան ուտես ու գոնե առողջարար լինի, էլի, տենց բանով, վարսակի փաթիլներ, շոկոլադ և այլն։ Տենանք ոնց է իրան դրսևորում։ Այստեղ փոքր գրանոլա եմ վերցրել, քանի որ Walmart գնացող չկա։ Այս համաներից, որ փիսաներին կեր լցնենք, մակարոնեղեն, տարբեր, զանազան, տենց վերմիշ բան, այստեղ ունենք չամիչ, այստեղ, էս ինչ է, ամանների հեղուկ, այստեղ փիսաներին կեր, և էս ավազ, երկու հատ ավազ ենք վերցրել, մյուսը վերցրել եմ բանան, շուկայից բանան որ առնում եմ շուտ ա հասնում, դրա համար այստեղից եմ վերցնում, որ մի քիչ երկար մնա։ Այստեղ վերցրել ենք յոգուրտ, մի քանի բանջարեղեն այստեղից եմ վերցրել, որ վաղն էլ եմ գնալու եմ շուկա։ ունեցող մանդարին, երկու հատ սենց ծառի սունկ եմ վերցրել, որ ապուր եմ ուզում սարքեմ։ Կարտոֆիլ ենք վերցրել, սենց մանր կարտոֆիլ է, ավելի ա դուրս գալի։ Այստեղ լիմոն եմ վերցրել, լայմ առանց կորիզ։ Սենց բռնիչներ եմ վերցրել Dollar Store-ից, սենց 25 պեսո է։ Այստեղ էս շամպինյոն եմ վերցրել, մի բան կսարքենք։ Ունենք պաստա և երկու հատ ալյուր եմ վերցրել, սպիտակ ալյուր, չէ՞։ Okay, բես այսքանն է, չէ, այսքանը չէ։ Չորս հատ սենց տարաներ եմ վերցրել, ժողովուրդ, սենց, որ ստեղ լցնեմ բրինձ, սիսեռ, հա, ոսպ։ Հարմար բաներ է, վրեն էլ կգրեմ, չնայած դե կհասկանանք, կապ չունի։ Հենց, այսքանը մեր գնումները։ Այսքանին տվել ենք երևի մի 25 դոլար։ Գնացի հանգստանամ, տենամ մի բան ուտեմ, կոֆե խմենք, տորտիկս ուտեմ կոֆեով և երևի դուրս ենք գալու, չգիտեմ, ես տենանք ով։ Պետոյին ասել ա, որ քայլի, փորձի քայլել, քանի որ ոտքը ուռել էր, ասեց պետք է աշխատացնես արդեն կամաց մանրից ինձ։ Հիմա ինքը մտածում է, որ քայլելով գնա կոպել խանութ, քանի որ այնտեղ վճարում ունենք անելու բանկում։ Բայց ասում եմ, ես ուզում ես, ես արագ գնամ, գամ մենակ մի քիչ շունչ քաշեմ նոր, էլի, տենանք։ Ահա, տենց։ Տենանք ինչ ենք անում։ ¿Este es polvo dorado o qué? ¿Qué? ¿Polvo dorado? ¿Le echaste? No. Highlighter. Manches, ¿qué es? ¿Echa más? ¿Mucho? ¿Eh? ¿Echa mucho? No. Նկատեց, ասում է, highlight բան է, սենց ոսկեգույն փայլ է սկսել, highlighter եմ սկսել, բա։ Ինչ ամուսին ունեմ, նկատեց даже, պատկերացնում։ Վերջը կամաց գնում ենք կոպել խանութ։ Հələ։ Estás caminando. Всё, հետ ենք գնում տուն, վճարեցինք։ Por aquí? Ահա։ Ամբողջ շուկայի տարածքում բան չկա, հոսանք չկա։ Այնտեղ ներքևը չգիտեմ ոնց էին արել, որ այդ կամպյուտերը միացրած էր, հոսանք կար այդ կամպյուտերի վրա ու բոլորը տենց վճարումները գալիս էին, այդտեղ էին անում։ Ու դիմացը չուրրոս էին վաճառում, առա, բայց դուրս չի գալի։ Մեջը խմորը կա, սենց շոկոլադ լցրեց վրեն ու մեջը դեռ խմոր ա։ Մտածեցի մեջը կրեմ ա, բայց խմոր ա մեջը։ Ու խմորի համ չունի, բանի, չուրրոսի համ չունի։ Մենակ ֆորման ա չուրրոսի նման։ Չգիտեմ։ Բայց ուտում եմ, ոնց որ խմորն ա էլի։ Չգիտեմ, մի տեսակ այսօր երևի այս հոգնածությունից բան ասենց գլխապտույտ էր մոտս, լավ չէի հաց կերել, նորմալ չէի կերել ու ոնց որ այսօր սենց քաղցրի կարիք ունեմ, դրա համար վերցրեցի։ Սենց մի օր կսարքենք չուրրոս։ Մի օր։ Այ, ես ուրեմն շուկա էի մենակ գնացել, այստեղ կառնիտաս, բանը, միս եմ առել պատրաստի, այստեղ ունենք պապայա, այստեղ տորտիյա, այստեղ բանջարեղեն, համեստերից ունենք խաղող, մի քանի հատ թուզ, տենց, և ավոկադո, լոլիկ, գազար, համեմ, հա ու մեկ էլ բան եմ առել, հատապտուղ։ Չգիտեմ էլի, էդ անունն ինչ էր։ Հապալաս ու իմ մշտական մոշ։ Մի խոսքով, մալինա։ Okay, նենց շոգ ա մեր մոտը։ Հոգնած ջարդված եկել եմ։ Սա եմ ուզում ցույց տամ, որ Պետոյի համար եմ առել, բժիշկն է խորհուրդ տվել, ինքը տենց պաշտպանիչ էլաստիկ ինչ-որ նասկիներ են։ Բայց ինքը ասեց էժան էր, բայց թանկ էր, կարող ա, չգիտեմ, սխալ եմ առել, թե Ուֆ, չգիտեմ, հələ իրան հարցնեմ։ Այստեղ թելեր եմ առել, բայց հեսա վերև գնամ ցույց կտամ։ Այ, ուշադրություն մի դարձրեք իմ հիասքանչ պրիչոսկային, քանի որ այստեղ ինձ տուն գցեցի ու միանգամից մազերս հավաքել եմ, շատ շոգ ա, պլյուս այդ վեշերը մենակ ուղղակի կամերա լինի, կողքից ինձ մեկը նկարի, լուրջ եմ ասում։ Ու բանը, մի քիչ ջղայնացած եմ, էս իմ Samsung-ը տանն էի թողել, զարյադկա դրած էր, էս մյուս հեռախոսս էի հետս վերցրել, ասեցի լիցքավորել եմ ու ինչ-որ բան պետք լինի, Պետոյի հետ կապվեմ։ Ինքը ինչ-որ այդ նասկիներն էր ասել կառնես ու ինքը ինտերնետում տեսել էր, որ էժան ա, մի 200 քանի պեսո։ Մի խոսքով չգիտեմ, ու հիմա գնացել եմ մի հատ խանութ, որտեղից որ չենք առել էր այդ հիվանդանոցային բաները, որ ծախում են։ Մի հատ ստեղ ուրիշ մեր մոտ այլ խանութ կա, տեղ եմ գնացել։ Բժիշկը ասեց, այնտեղ կա։ Խոսքով, գնացի ու 490, համարյա 500 պեսո։ Ու հիմա գրում եմ Պետոյին, որ էս գինն ա, ուզում եմ առնեմ, չառնեմ, բան տենց, ու նամակը տեղ չի հասնում։ Նկարում եմ, զանգում եմ, սովորական, ոչ ինտերնետով, սովորական հեռախոս իրա համար զանգում եմ, տեղ չի հասնում համ զանգը։ Էնքան էի ջղայնացել, հետն էլ հեռախոսը մեջ, էլի էդ հեռախոսը զարյադկեն նստում եմ, զարյադկա դրած։ Այ, ոչ մի ձև չէր լինում, մի խոսքով տենց ասեցի, ինչ անեմ, առա։ Համ էլ առանց ինձ հարցնելու, այդ տղեն սենց ուղղակի համ, ոնց որ սենց հաշվեց։ Համակարգիչ գցեց, ոնց որ ամաչեցի, ասեմ, չէ, դե չեմ ուզում, բան սենց, որ հեռախոսներ չէր լինում, նամակներ չէր հասնում, ներվայնացեցի, դե ինչ անեմ, ոչինչ։ Հետո էտա տենց գնացի, մնացած բանջարեղեն մի բան առա ու եկել եմ տուն, թելերս էլ առել։ Հիմա նեղված էի, բան, որ կարող ա Պետոն ասի թանկ ա եղել, չգիտեմ, դուր չկա և այլն, բայց հիմա հագել էր, ասեց, որ լավ ա, հարմար ա, տենց մինչև ծունկն ա բարձրանում ու ոնց որ սենց պահում ա էլի ոտքը։ Բժիշկը ասեց, էդ բանդաժը, որ տենց փաթաթում ա, էդի հանկարծ չօգտագործի էլ, քանի որ դրանից էլ ա, հա, որ ոտքը որ անշարժ վիճակում ա, ու էդ փաթաթած, մի գիշեր էլ տենց դրանով ա քնել, ուռել էր։ Մի խոսքով, չգիտեմ, պատմել եմ, թե չեմ պատմել, որ մեր վարժություններին երկու վարժություն էլ ա ավելացրել, հիմա պետք ա դրանք անենք։ Տենց։ Ժողովուրդ, ուրեմն եկեք թելերը ցույց տամ։ Երկու հատ սենց վարակ եմ առել, Alize Cotton Gold, իրանք խառնուրդ են, ակրիլ 51% և բամբակ 49%։ Էսի էս։ Եվ փափուկներ եմ առել։ Մի հատ սրանից եմ առել, էս սոֆտի եմ առել, սենց որ ինքը բան է, սա որ ցույց տամ, կտարբերեք։ Էսի նայեք, էսի մի քիչ ուրիշ տեքստուրա ունի, էսի ուրիշ է, էսի հենց Alize Velluto եմ առել, մաշկի երանգ, բայց մի տեսակ ինքան խամրած է, հեռախոսի մեջ вообще խամրած է ցույց տալի։ Ամեքից մի հատ եմ առել։ Էսենց շմուկ շագանակագույն եմ առել։ Չունեմ, չէ։ Չէ, պրծել է։ Մի փոքր երևի թե էս ուրիշ երանգ է։ Հեսա նայեմ։ Եվ սենց սիրուն մանուշակագույն է, ուղղակի չի երևում։ Թե այս շագանակագույն, մի վայրկյան, հա։ Ես էլ ասում եմ, էս էսի ուրիշ շագանակագույն է, ժողովուրդ, ես ասում եմ, մաշկերիս հետ ինչ ա եղել, էս ա մանուշակագույնը։ Լավ չեմ, ժողովուրդ, լավ չեմ, ինձ ջղայնացած են, ինձ շոկ անենց, լիքը մարդ կար էդ շուկայում, էս ակնոցները էդ կամերայի մի օր բան եմ անելու, մի կողմ եմ դնելու, որ էն փաստը, որ ինձ չի սազում, դնելու եմ գնամ մի օր շուկա, որ տենաք իրոք ինչքան լիքը մարդ կա, մենակ մեր քաղաքից չէ, կողքի գեղերից էլ են գալիս մեր շուկա, քանի որ շատ մեծ շուկա է, շատ։ Մի տեղով մտնում ես, էլ կորում ես։ Տենց։ Այսքանը։ Ուրեմն, այս շագանակագույնների երանգները վերջացել էր իմ մոտ, այնտեղ, էսի, վայրկյան։ Էսի հեսա կպատմեմ։ Սրանց էի ուզում առնել, բայց հիշեցի, որ ունեմ, բայց ոնց որ էսքանն ա մնացել, լավ, էսի հետո կառնեմ։ Մի հատ պետք է ցուցակ անեմ, գրեմ, էսի, էսի չի, էսի ուրիշ ա։ Էսի ուրիշ երանգ ա, կամ էլ ուղղակի տոնն ա փոխած։ Լրիվ ուրիշ շագանակագույն երանգներ են, չէ՞, հա։ Չգիտեմ, էսի ինչ երանգ ա։ Բայց սիրուն է, էս էլ ա սիրուն։ Պետք է ցուցակ անեմ, գնամ ցուցակով։ Օրինակ, ասենք, ուրիշ բան կար, էսի ուրիշ ֆիրմա է։ Նայեք, էսի սրա երանգն է։ Չէ, մի քիչ տարբեր, նու, տարբերվում է, բայց տենց, բայց էսի, ժողովուրդ, մի քիչ ինքը սենց շատ որ դախ ա։ Մեքսիկական ա կարծեմ ֆիրման, չունեմ սրանից երևի, էս ֆիրմայից։ Ինքը շատ սենց բան ա, էսի փափուկ ա, Ալիզեն էնքան փափուկ ա, իսկ էսի սենց բան ես անում, մի տեսակ սենց փշաքաղվում ա լես։ Մյուս անգամ պետք ա ցուցակ անեմ, թե որն ա պետք։ Ուզում եմ նաև մանգո երանգ առնեի, որ ճուտիկներս չունեին։ Ըստ դե լավ, դե մի փոքր ունեմ, ոնց որ տենց յոլա գնամ մինչևը։ Ուրեմն ուզում եմ էս մանուշակագույնը, որ կա, այ էն բաց մանուշակագույնը, այդ ախոլոտե գործեմ ու այդ իրա թեփուկները սրանով կողքերը։ Շատ սիրուն կլինի։ Մեկ է վարդագույնը դե պետք ա գործեմ։ Տենց, ու մի հատ պրոյեկտ էլ եմ սկսել, ուզում եմ նվեր գործեմ Ռոսիի համար, ֆիթնեսի, իրա ծնունդն ա հեսա շուտով, ու ինքը որ այդքան լավ բան ա արել իմ համար, տենց, ուզում եմ մի հատ տենց նվեր իրան գործեմ։ Սա Մոնտենայի դնել է, տոպրակ եմ դրել հետևը։ Ուզում եմ մի հատ պուջուրիկ տիկնիկ գործեմ, հեսա ստեղ գլուխը սկսել եմ արդեն գործել։ Ու իրա ձեռին սենց շտանգա։ Շտանգա կողքերը տենց ինչ-որ այլ բան։ ամսի 21-ին ծնունդը նշելու են, հուսով եմ կհասցնեմ։ Թե չէ, երբ որ արձակուրդից գա եմ, վաղտ կտամ։ Կասեմ, կներես, չեմ հասցրել։ Ամսի 26-ին է ծնունդը, բայց 21-ին են անելու, քանի որ ինքը գնում է հանգստանալու։ Տենասով ա մեզ մարզելու։ Երևի իրա քուրն էլ ա տենց ինչ-որ։ Երեկ էլ քրոջ ծնունդն էր։ Սրանով ուզում եմ գորտիկներ գործեմ, գորտ։ Կամ էլ նաև ինչ-որ նոր տարվա արդեն թեմայով ինչ-որ բաներ։ Հեռախոսի մեջ ինքը մի քիչ ավելի վառ ա, բայց էսի ոնց որ մի քիչ խամրած կանաչ ա։ Մեկ էլ էսի ուզում եմ արջուկ գործեմ, սրանից ունեմ։ Էն այնտեղ մի հատ ունեմ։ Գործեմ, նույնն են։ Էս Ալիզեից շատ երանգներ չունի։ Սպիտակ պետք է առնեմ, սպիտակ չունեմ։ Տենց, ժողովուրդ, տենց ա ներվայնացած, ջղայնացած, բայց օքեյ ամեն ինչ, այն որ սենց սաղ թարս ա գնում, չէ՞, սենց օր ա լինում, այն որ սենց սաղ թարս ա գնում։ Մի հատ նոր վիդեո եմ նայում ու ինչ-որ չգիտեմ որտեղ ա, հարցնում են, ասում են, աղջիկներին հարցնում են, ասում են, դու կամուսնանաս ինչ-որ մեկի հետ, ում հեռախոսը Android ա։ Ու ցավոք սրտի շատերը ասում են, չէ, չենք ամուսնանա։ Ուզում եմ հասկանամ, էլի ինչ կապ ունի Android-ը, թե Apple-ը, օրինակ, ասենք, մարդը smart լինի, անգամ Android չի, չգիտեմ, ինչ-որ մի հատ անգամ հեռախոս չունենա, թե բա ինձ փողատեր մարդիկ են պետք, սիրելիս, իմ էս հեռախոսը iPhone-ից թանկ ա, օրինակ։ Իսկ մի հատ ավելը, իմը 25 ա, 26-ը սրա, 17 Pro-ից թանկ ա, iPhone 17 Pro-ից թանկ ա։ Ու մարդիկ կան, լիքը iPhone ունեն, իրոք տենց գրել էին կոմենտ, iPhone ունեն, բայց ավտոբուս են նստում, կրեդիտ են անում, որ iPhone ինչ iPhone բռնեն, ու բանը, ավտոբուս են նստում։ Ոչ մեքենա ունեն, ոչ չգիտեմ, հարցը գիտեք, հեռախոսը չի, iPhone-ը չի, Android-ը չի, թանկ ու էժանը չի, հարցը մարդ լինելն ա։ Իրոք։ Ոնց կարելի ա էլի նման մտածելակերպ ունենա։ Ցավալի ա, որ հիմիկվա երիտասարդությունը ոնց iPhone չի բռնում, ես չեմ սիրում iPhone, ահա որ չեմ սիրում, իմ դուրը չի գալի։ Ես Samsung եմ սիրում։ Ավելի շատ։ Օրինակ, ասենք, 1000 անգամ նախընտրում եմ էս իմ էս Honor-ը, Honor-ը էս հեռախոսը, որով նկարում եմ, քան օրինակ, ասենք, iPhone, 1000 անգամ իրա բանը լավ, չգիտեմ, չեմ ուզում նեղացնեմ այն մարդկանց, ովքեր iPhone են բռնում, ինձ ճիշտ հասկացեք, բայց ուղղակի զարմանում եմ էլի, որ մարդիկ դատում են հեռախոսով։ Այստեղ iPhone-ը չի նշանակում մարդը հարուստ է, iPhone բռնողը չի նշանակում, որ մարդը հարուստ է։ Դա տենց չի։ iPhone-ից ավելի թանկ հեռախոսներ կան Android-ում հենց կոնկրետ։ Ուր ա գնում աշխարհը, ժողովուրդ, ուր, куда катится мир։ Мы знаем куда, գիտենք ուր ա գնում, ուր ա հասնում, որ իրոք հիմա մարդիկ լրիվ ուրիշ բաների են ուշադրություն դարձնում։ Նայում են ոտից գլուխ, ոսկի ինչ բրենդ ես հագել, ինչ, չգիտեմ, էս քանի վաղտը տենց բան էր դառել, չէ՞, հաղորդումի հետ կապված, ինչ ես հագել, ներքևից մինչև վերև եկեք ու տենց սարքած մարդիկ են էլի, ու ես ասում եմ, եթե օրինակ ասենք ինձ մեկը հարցնի փողոցում, լրիվ մեքսիկական կամ շուկայից գնաց, ինչ-որ, չգիտեմ, բանքով, Ինչ-որ չգիտեմ։ Մարդ ես, մարդ լինի, էս աշխարհից ոչ մի բան չենք տանելու, ժողովուրդ։ Ոչ մի բան չենք տանելու։ Քո iPhone-ն էլ չես տանելու, Samsung-ն էլ չես տանելու, ոչ մի բան չես տանելու։ Ոնց եկել ես, տենց էլ գնալու ես։ Կարևորը, ինչպես Աստվածաշունչն է ասում, իմ բառերով ասեմ, մի վախեցեք կորցնելու ձեր ֆիզիկական մարմինը, այլ վախեցեք կորցնելու ձեր հոգին։ Այո, դրանից վախեցեք։ Այսքանը։ Այս աշխարհից ոչ մի բան չենք տանելու, ոչ մի ֆիզիկական բան։ Բայց մենք ենք որոշում մեր արարքներով, մենք ենք որոշում մեր ընտրություններով, թե հավիտենության մեջ ում հետ լինենք Աստծո ներկայության մեջ, թե թշնամու ներկայության մեջ։ Ու այս ամեն ինչը շատ լուրջ է, շատ-շատ լուրջ է։ Տենց։ Այսքանը, ես գնացի, գնամ մաքրեմ ներքև։ Ես այսօր ընդամենը մի հատ յոգուրտ եմ կերել բանանով, բան, տենց։ Սա տենեմ Բետան էլ ինչ ա ուտում։ Միս եմ առել, երևի այդ միսը կուտենք։ Ամեն անգամ ասում եմ չեմ առնելու, էլ չեմ ուտելու, բայց դե ճար չունեմ։ Հոգնեցի։ Էս հա, վայ, այսօր իմ եղբոր երկրորդ ճուտիկի աղջկա ծնունդն ա, Եվայի, ամսի օգոստոսի 16-ին։ Եվ Ուլիս ծնունդն ա, զանգեցի, շնորհավորեցի։ Հարսիս ամբողջ ընտանիքը մերոնց տանն ա, ամբողջ ընտանիքը, որ սենց հարսս երկու քույր ունի, մեկը ամուսնացած է, մյուսը չէ։ Այդ ամուսնացած քույրը, քրոջ ամուսինը ու չորս աղջիկ ունեն։ Լրիվ աղջիկ են։ Սաղ մեր տանն են, այն մյուս քուրը չամուսնացած, որ դեռ չի ամուսնացել, հայրիկը, մայրիկը, բոլորը մեր տանն են, երեխու ծնունդին տենց գնացել են, հավաքվել են, այնտեղ գյուղում են, մաքուր օդ են շնչում։ Չնայած իրանց մոտ էլ ա, դե նենց չի, որ բան ա, Վանա ձորից են իրանք։ Այնպես որ քեֆ են անում մերոնք։ Մամաս խաշլամա էր սարքել, ինչ-որ տենց համով բաներ էր սարքել, հարսս ասեց։ Ես էլ էստեղ յոգուրտ էի ուտում։ Լավ, շատ եմ խոսում, գնացի։ Լավ եղեք։